Բարի երեկո, հարգելի բարեկամներ, բարի եկած եք համազգայնի հարթակ հաղորդաշարին, ցեզի հետ է Վիլման, եւ այսօր մենք ունենք շատ յուրահատուկ հյուրը Հայաստանեն գրգին, այս անգամ մեր հյուրը շատ երդասարդ է, շատ տաղանդավոր է, լիբանանահայ Նարինե Փոլադյանը, խաչկարագործուհի է եւ այժմ Գաբրի Հայաստան եւ հատկապես Գյումրի։ Բարև Նարինե, բարի լույս, բարի վաղ առավոտ, ինչպես ես։ Բարի լույս, շատ լավ, դուք ինչպես եք։ Գիտեմ, որ շատ կանում խարթենցա, քիչ մը ցուրտ է Գյումրի, ցուրտ է։ Չէ, բայց անցրևոտ էր, աս 3 օրը անցրև է։ Այո, ավոր է անցրևը։ Ես կսիրեմ։ Ես շատ կսիրեմ։ Ինչպես եք, ամեն ինչ օքեյ է, լավ է, ամեն բան։ Լավ է, շատ լավ է, շատ լավ է։ Այս վերջին իրադարձությունները որոշ չափով գաստեն ծեր վրա, ծեր երդասարտության վրա, աշխատող երդասարտության վրա, ստեղծագործող երդասարտության վրա։ Ինչ կանով գաստեցեք վրա ասի։ Հիմա խոսեմ ես իմ բարակայից։ Հիմա ինձ համար քիչ լրիվ դարբեր մոդեցումով ես ասած պատերազմի ժամանակ շատ ավելի դարբեր ձևով ես մոդիկցա այդ բանին։ Ճիշտ է, որ պատերազմի ժամանակ ընդհանրապես ժամանակ չունենք ոչ մեկ բան անելու, որովհետեւ միայն կենտրոնացած ենք օգնություն ղրգելու եւ ածախ երտալու, բայց այսինքն նույնիսկ եթե մի քանի ժամ կամ մի քանի վայրկյան ազատ ժամանակ ունենայի, անպայման կուքայի արվեստանոց եւ այսինքն խենթի պես կաշխատեի, գրնամսել շատ ավելի պրոդակտիվ էի ադորերուն, գործը շատ ավելի առաջ կերտար, որովհետեւ թուն կմտածես, որ թուրքը մեկ խաչկար գդրես, դու նադորդեղը հազարատ պիտի շինես։ Եվ այդ motivation-ով չեմ իշեր ինչպես կաշխատեի, բայց կաշխատեի շատ։ Այո։ Փարգացած հավանաբար դրամատուրգիությունը ավելի հավանաբար ավելի ներգացության մեջ ավելի մարդ արարածը գստեղծագործե, գիտես, երբ որ հանկիստ պայմաններում մեջ ես քիչ մդարբեր է։ Նարինե Լիբանանեն ես։ Այո։ Ինչ պատմեմ ես, որ դպրոցը կացած ես, հաջողած ես եւ ավարտած ես եւ ընտանիքիդ մասին քիչ պատմեմ ես, հագիրճ։ Ուրեմն ես Լիբանան ծնված եմ 94 թվականին Ջեմարան ուսանած եմ, այսինքն կյանքս ջեմարաներ, կյանքս համասկային էր, կյանքս ագումբեր, սկաուտություններ, սկաուտության վրա շատ ժամանակ դրամատրեի, այսինքն դպրոց եւ սկաուտություններ, ուրիշ բան չէի գիտեր։ Բավական դիսցիպլին եղած է ուրեմն կյանքը, դասավորված։ Կյանքս շատ դասավորված էր։ Հոսեգանը քիչ ավելի քնաղության մեջ անցած է արի։ Հոսեգան նվազ դասավորված էր, ադո մաքսիմում սխալ բան կսկայի, բայց սադանք։ Ուրեմն 3 քույր ենք։ Քույրիկներս աջեմարանավարդ, սկաուտ սկիզբ եղած են սկաուտ, բայց հետո չեն եղած։ Ու այդպես Հիմա մամաս, բաբաս եւ մեծ քույրս Լիբանան են, այսինքն բաբաս ջամփուն է, ջամփու վրա է, հիմա պիտի գա։ Ջամփու վրա պիտի հասնիկով է, եւ դու ինչքան ուրախ ես։ Այո։ Եվ ինչպես մտածեցավ, որ Նարինե Փոլադյանը այժմ Հայաստան գաբրի։ Ուսանելու եկած ես, ինչ նպատակով եկած ես։ Ուրեմն ես որ ավարտեցի համալսարանս, interior architecture հրացեի եւ արդեն սկսա աշխատել ես իմ մեջերից մեջ։ Բայց 8 ամիս աշխատեցա, բայց հետո սկացի, որ արդեն կյանքը շատ ռուտին էր, քիչ գուզեի փոխել, եւ գուզեի շատ ավելի ինքս ինձ գտնայի, որովհետեւ գսկայի, որ ես շատ ամաչկոտ էի, քիչ կփածվեի, ադոր մարսի ամենաջիշտ դարբերակը, ճիշտ ձևը Հայաստան կալն է, արդեն Հայաստան այբր հայրենիք, արդեն ուզենք դուրս ելենք ու պիտի գանք Հայաստան պիտի գանք։ Բայց Հայաստան 2014-ին եկած էի, առաջին քալս էր, համահոմետմենական բանակումի մասնակցեցա, 12 օրեր, այսինքն շատ տպավորվեցա Հայաստանը, բայց ավելի Հայաստանի գեղեցիկ մասն էր, որովհետև շատ ավելի բդույթներ էր, բան, այսինքն մարդոց հետ ավելի չշփվեցանք, Հայաստանում, այսինքն իրենց կյանքը չէի գիտեր։ Ադոր համար որոշեցի Հայաստան գալ Birthright Armenia-ով, որտեղ գուքաս կամավոր եւ ոսկ աշխատիս, այսինքն երբ որ Հայաստան կաս, այլևս թուն տուրիստ չես, թուն նորմալ ժողովրդի մեջ դիապ։ Այո։ Եվ ադանգով թիմեցի, սկիզբը ընտանիքս չսի։ Երբ որ թիմեցի, սի լավ, ընդունվիմ հետո բանքսեն, բայց գիտեմ որ պիտի ընդունվիմ։ Ուր թիմեցի նարնը։
Այդ կամավորական բջջայդ ոչ թե համալսարան, այ։ Չէ, ես ուսանելու չեմ եկած, ես միայն եկած էի Birthright-ով։ Բայց արդեն միտքիս ծայրի մեջ կար, որ այսինքն շատ հավանաբար կորզետի գտնեմ մնամ։ Բայց ընտանիքս լուրջ չուներ։ Երբ որ արդեն ընդունվեցա, մամայս անուղագի օրենքացի, մամասին է, ասանք ծրագիր գա, անցերեմ, ամեն մարդ չանցնի, սուտ խոսեց, ամեն մարդ չանցնի։ Պետք է ուրախանաս գերտավորել բանման, քիչ համոզվեցա, բայց քիչ դարօրինակ է, որովհետև ընտանիքիս առաջին անցն է, ասենք մինագս դուրս բերել էի, քիչ իբր ծնող դժվար է, շատ դժվար է։ Անշուշտ։ Սկիզբը մեկ ամիս ասած, հետո արդեն օրերը գամած մոդեկցան, որ պիտի երթամ, ասի մամն է մեկ ամիս չէ, 2 ամիս է։ Հետո մամի 2 ամիս չէ, 3 ամիս է։ 3 ամիս է գիտեմ։ Հետո մամա ասա, լավ էշլական ասա, տիվսա, որպեսի գիտնամ։ Ասի 5 ամիս է, պես սիգնալը լավ էլի։ Ու ադանգով եկա հոս։ Հայաստան։ Իսկ Նարինե, երբ որ Հայաստան եկար, ինչ աշխատեց, Արտոնը սիր արքիտեկտ էիր, չէ, արքիտեկտ ավարտած ես համալսարանը Լիբանանի մեջ, ինչ գործեր իր Birthright-ով։ Ուրեմն Birthright-ով նախ ես 3 ամիս աշխատեցա Գյումրի, այնադենա ինձ հարցուցին գուզես նարնել նախ Գյումրի կամավոր էր, դաս միտքեսի Գյումրի ուր է, ինչ է, քարտեսին վրա, չէի գիտեր։ Այդ արդեն ընկերուհիս սանարն անպայման գնացավ Գյումրի շատ լավ է, ուրեմն Գյումրի եկա, 3 ամիսոս 3 տեղ աշխատեի, Թումոն աշխատեի, բզիկներուն AutoCAD կսորվեցնեի, նորեն երդասարտական կետրոնը գա GTC-ին հոնա կսորվեցնեի, ասենք կոմպյուտերի վրա էր եւ բզիկներուն նկարչության դասընթացներ կար, որ դասախոսին գոքնեի։ Իսկ Երևան architecture-ի ստուդիոյի մեջ աշխատեի 3 ամիս։ Այո։ Քիչ առաջ կխոսեինք, որ ռուտին էր կյանքդ Լիբանանի մեջ։ Ես շատ լավ կհասկանամ քեզի, որտեղ ես ալ Լիբանանահայ եմ, ես ալ Հայաստան ուսանած եմ եւ այո։ Քիչ առաջ ասի բիդի ասեմ, վստահ եմ տունալ նույնը գսկաս։ Ռուտին էր կյանքդ։ Մենք մեզի կդանք Հայաստանի մեջ։ Չէ՞։ Ցեվով մեր ինքնությունը կդանք։ Մենք մեզի կդանք հայրենի հողի վրա, այդքան երկարաբրած ենք սպիրկի մեջ, օդարը ափերու վրա, հանգար դեսանք, որ այս ամենը հարազատ սրդիտ մեջ է, քու գդե այս ամենը, այդ ջամպան որ գկալես, թեգուզ քիչ մը դարբերություն գար, գենցաղային դարբերություն գար հավանաբար, գիտես լիբանանյան գենցաղ ունեինք մենք, հոս ուղագի ավելի հայաստանյան եւ հայկական գենցաղեր, բայց մենք այնքան շուտ ընդելացանք։ Եվ դու նշի որ դու քեզի կդար, երբ որ եկար Birthright եւ աշխատեցար եւ առաջինը չես, որ Birthright-ի կմասնակցին եւ շատեր քեզի պես քեզի նման մնացած են հոն հաստատված են։ Ուրեմն Գյումրի չէիր գիտեր, եւ որ Գյումրի կացիր, ինչպես տպավորվեցար, ինչպես տեսար Գյումրի եւ ինչպես որոշած ես հիմա Գյումրի ապրել։ Նախ ասեմ որ Գյումրին եւ Երևանը արդեն բավական տարբեր են։ Բայց ես Գյումրին շատ սիրեցի, նախ որովհետև երբ որ մենք Birthright-ով եկանք, թիմերնից բզդի Երևան, մենք ասանք ընտանիքի պես էին, եւ երկրորդ ինձ շատ օգնեց իմ հյուրընկալ ընտանիքս, որովհետև երբ որ Birthright-ով կաս, այդ option-ը կա, որ դու գտնաս հյուրընկալ ընտանիքներու մոտ ապրիս։ So երբ որ 3 ամիս իրենց մոտ ապրեցա, այսինքն գարս ընտանիք էինք։ Շատ բարի ժողովուրդ է, շատ բարի ժողովուրդ է։ Շատ։ Գստեն շատ չեր մեն ժողովուրդը։ Եվ ատանկասին ժողովուրդն էր ինձ շատ բաներով սիրեցուց քաղաքը։ Հիմա այո, քաղաքը անուշիկ է, բայց ավելի այդ ժողովուրդն է, ժողովրդի չերմությունն է, որ ինձ հոս շատ կապեց։ Այո, ժողովրդի չերմություն, ճիշտ է։ Նարինե, եկուր հիմա խոսենք մեր փուննույթին մասին, խաչքարաքորձության մասին։ Ինչպես պատահեցավ, որ դու գիտեմ արքիտեկտ ես, ջարդարաբեդը մոդ է, բայց խաչքարաքորձ Առաջին Լիբանանայ, առաջին երիտասարդ աղջիկ խաչքարաքորձ։ Քեզ նման աղջիկ դեռ ոչ խաչքարաքորձություն գնեն։ Կան։ Հիմա դեմ գա որ գսորվին, նոր դեսա։ Սորվին, բայց իբր կորս չեմ։ Դագավին չեմ անտի, բայց պես հույսով եմ որ գլա։ Ինչպես զանոթացար այս վարպետին, որ քեզի սորվեցուց եւ անունը ինչ է ով է, եւ ինչպես որոշեց, ինչպես այս սերը դսկսավ խաչքարաքորձության հանդեպ։ Հա, ես ընդհանրապես խաչքարի այդ հատուկ սերմը չունեի։ Ոչ ամիտքից ծայրեն ասեմ, որ ասենք փամգրնա մնել, բայց երբ որ արդեն Գյումրի էինք, մենք
արիտ ունենք, որ շաբաթ կիրակի օրերը Երևան իջնենք ուզողը։ Ուրեմն ընկերներս երկրորդ շաբաթն էր, որ եկած եմ արդեն Հայաստան, ասեմ որ նարնե եկուր երթանք Երևան։ Ես շատ չէի ուզեր երթալ, բայց ասի լավ գերտամ։ Ուրեմն անամիկ բադայեցավ, որ մենք դունը որ պիտի մնայինք, ճիշտ այդ արվեստանոցի թիմացներ։ Եվ վերջին օրը որ Երևանին դուրս պիտի գանք, եւ այդ փողոցեն անցա, մեկ են դեսա արվեստանոցը, գեցա, ես համարսակ չեմ ես կյանքիս մեջ, որ երտամ մեկում հարցնեմ, որ ինձի կսորվեցնես, ասի գեցեք, ես պիտի երտամ մտնեմ իրենց մեջ։ Ատեն փոշի դղաներով գաշխատին, որ Εσύ պիտի երտամ ես, չէ դա կգրեք գործերն գենա կամ չի։ Ամսկոդություն փան մորցար, Մա մորցա։ Որովհետև կյանքիդ գոչումն է, կացիրոն, այո։ Ուրեմն կացիոն, ասի ով է ձեր վարպետը։ Ասին աստղան է, մոտեցա համպիկ համբարձումյաններ։ Ասի շատ կուզեմ, ասի սորվիմ, մեկ են, ասի շատ կուզեմ սորվիմ։ Ասանք նայեցավ, okay, ասի գուկամ, սավ, հա, արի, ասի շատ լավ, ասի 3 ամիս Գյումրին վերջանա գուկամ, սավ okay, շատ լավ։ Թիվերով փոխեցինք, իրապես բաներինք, թիվեր դրին իրար, փոխանակեցինք ու արդեն իսկ անհամբերի մալ կսպասեմ ու Երևան իջտեվա, 3 ամիսի ինչպես պիտասնի Գյումրի։ Բայց արդեն հետո եկա Երևան, երբ որ եկա, բայց իրենք շատ սպաղված շրջան էր իրենց մոտ, որովհետև Խաչկար պիտի տեղադրեին Արցախ, adank խնդիրներ էին, իրենց մոտ շատ իրարանցում էր, մի քանի անգամ քացի եկա, քացի հոն չէր վարվեդը, հոն չէր, միշտ կերտայի հոն չէր, ես այս դեմը հույսս կդրեցի, ասեմ լավ, մենք ամիս կերտամ գոր, բայց մարդ չի գա։ Հետո, բադահմամ, ասենք դեմը նստած էինք, մինչև մեր գողքի սեղանը ինքն էր, վարպետս էր։ Ես չեմ սկար գոր, ասենք կլիպանանն ընկերներս եկած են, ինքը շերինգ էր սեղանը, մեկ անգամ նա ինքը նստած էր, ասենք աչքյուրս մեջ կնայ գոր, ես չեմ սկար գոր իրեն։ Նայեցավ, ասա դու էջ կողքը չես նայր։ Ինքը քեզ ջանցավ։ Ինքը ինձ ջանցավ։ Ես դեսնեին եք ջանցնայ, բայց չնայեցա։ Ասի քեզ մեն եղված եմ։ Ասավ ինչու։ Ասի պիտի կամ, ասի բայց ո՞նց ես։ Ասավ լավ, ասավ վաղը եկուր։ Ասի լավ վաղը գիրակի է։ Ասավ չէ, ասավ քեզ համար կփանանք, ասավ վաղը եկուր։ Եվ արդեն ադանգո վաղը սկսա։ Տապատ գիրակի օրերը գերտայի նախ, որովհետև միաժամանակ արդեն գամավոր գաշխատեի, բայց շաբաթ ամեն շաբաթ գիրակի օրերս կդրամատրեի իրենց կողմ։ Այսինքն նույնիսկ գործես լավ աշխատեցար, լավ քանի ժամ, երկար ժամեր աշխատեցար։ Առաջին 6 ամիսը իրենց կողմ աշխատեցա, այսինքն weekend-ներուն գերտայի գուկայի, անակ ես ինձ կսորվեի, հետո արդեն հա, բավական աշխատեցա, հետո արդեն ոտեսավն է որ ցերկս շատ լավ էր, կորզի առաջարկեց, ինքով աշխատել ուրեմն։ Հետո հա, ցկեցի բան at ստուդիոն, քացի երկով։ Հոնալ արդեն քիչ մասանք մոդս բաներ, որ լավ մեյջորը ցկեմ, հոն սիրեմ, չի սիրեմ, քիչ մնոմկով ստաշխանայր։ Յանքի որոշում էր որովհետև, հա, յանքի որոշում էր, բայց ասի ամեն ինչ, ասեն, բադահմամբ չլար, ստա Պամգա, որ ասի ինձի համար է, ադոր համար հոն ցկեցեմ եկա։ Եվ որքան դեվեց սորվիլդ։ Մինչև հիմա կսորվիմ։ Անշուշտ։ Բայց երկովը մի քանի ամիս արդեն սորվեցա, հետո արդեն սկսա ինքնուրույն ես օրինակ նախշեր զադել քիրքի մեջ են, ես ինձի քարին վրա անել, հետո արդեն դեսան ուսեկս տավե, վստահեցավ մեծ խաչկարներ իրենց կորզին վրա աշխատեի, ու արդեն ադանգով շարունակվեցա։ Երբեք նման ասպիսի կորձեր էր ես ասկի առաջ, այսինքն այս կորձը բավական դժվար կորձ է, օրինակ ես հիմա երբեք չեմ պատկերացնեմ որ ես կրամ ասանք փամանել, գիտես մեկը որ չի գնար փամանալ իրեն համար գրեթե անհավատալի գտվի, ինչպես կրնա մեկը այդ քարին ցև դալ, ցևավորել քարը, գիտես դժվար կորձ է, ծանր կորձ է, ինչպես կնես եւ ասկի առաջ նման աշխատանքներ ըրած ես թե մեկ անգամ են ասի սկսար։ Ես երկի աշխատանքը շատ կսիրեի, բայց հա մեկ անգամ են սկսա, այսինքն այդ կյանքիս մեջ ոչ քարի հետ չեմ աշխատած, նույնիսկ գավ, այսինքն ասեմ որ գավի հետ աշխատած եմ, գսեմ հա գրնալալ քանտագ է, բանի իրար մոտ է, բայց չէ հետ չեմ աշխատած։ Եվ հիմա մի անգամ են սիրեցի։ Ես բայց երկի կորձը կսիրեմ, ադի շատ կարևոր է եւ աս կորձի մեջ կարևոր է որ
անպայման շատ համբերես։ Այո, ցերկերով հմուդելած, այո։ Եթե չհամբերես, շատ դժվար է։ Այո, հավասարի ասել նկարներում մեջ կտեսնենք ինչպես նարինեն գփորակրե ցև գուտակարերուն, մանր գդորներ, մեծ խաչքարեր, ասալ քու կորձը դե չէ։ Այո։ Այո։ Հիմա բզիկ կորձը շատ կնեմ։ Շատ կնես։ Որովհետև նախ ավելի թյուրին է դեղափոխելը եւ շատ ավելի մարդիկ ասենք բաներ ու եդևեն հիմա շատ գետ բաներած են, հետաքրքրված են, որովհետև խաչկարը, որ մեծ խաչկար է, ամեն մարդու մոտ չի հասնիր։ Այո։ Ադի։ So բզիկ է ավելի թյուրին է եւ միաժամանակ ամեն դեր կհասնենք, ամեն աշխարհի ամեն անգյունները պիտի հասնի։ Բադվերներ գունենաս նարին է, բադվերներ գունենաս։ Եվ գրնակ նույնիսկ մեյլն էլ գրգել բզիկ կդորները։ Նայած որ երկիրն է, ընդհանրապես post-ով կգրգենք, կամ օրինակ եթե Լիբանանի ընկերներս են, եթե իրենք կուքան գտանին կամ հոսքե անպայման մարդ կունենան որ գերտա, ասենք դանիլներով բաժնենք։ Այո։ Ուրեմն հիմա անոնք որոնք կհետևին մեր հաղորդաշարին գրնան եթե օրը Հայաստան կան, այցելեն, Գյումրի կան, արվեստանոցունից, չէ՞, արվեստանոց այցելեն կամ հավանաբար դեսնեն կորձը եւ բադվերդան։ Հիմա դու արվեստանոցիդ մեջն ես։ Այո, ես նայեցեմ, գիտի շատ իրարանցած է, բայց այ վնաս չունի, աշխատանք կա այնտեղը։ Գրնաս մեզի ցույց տալ ինչի վրա աշխատես հիմա։ Հիմա okay, ունի մեծ խաչքար, այսինքն մեծսելով 1 մետրեն ավիճ ավելի է։ Ադիք քրեթե վերջացած եմ։ Որ այս մեկն է։ Wow. Ասի որքան է ասով վրա աշխատես։ Ասի ասքարը շատ կսիրեմ, որովհետև դարբեր տեսակի զգացումներ կան։ Եվ նույնիսկ ասքարն էր, որ ես պատերազմի ժամանակ աշխատեի, ասի բավական երկար տևեց։ Նա որովհետև համալսարանը սալը սկսավ, քիչ մը բաներ, բայց մոտավոր 4 ամիս, 5 ամիս տևեց։ Բայց եթե նորմալ նստիս աշխատես, պետք է որ 2 ամիսեն վերջացնես։ Օրական ժամ աշխատես նարին է։ Ժամը նայած, գտնա 10 ժամ աշխատիմ, եւ չսկամ որ 10 ժամ աշխատած եմ։ Նայած 7 ժամ, 8 ժամ, 9 ժամ։ Նայած դրամատուրգությունս։ Այո, վստահ եմ։ Եվ հիմա ինչ դպրոց կերտած Հայաստանի մեջ։ Հիմա master's-ս կնեմ։ Գյումրի գեղարվեստի pedagogan բանն է, համալսարան է, հոնդեղ sculpture կուսանեմ։ Sculpture կուսան, կանտակագործություն կուսանես։ Հիմա քիչ մի բավական դժվար է, որովհետև ես ընդհանրապես կանտագետ չի գիտեմ։ Բachelor's չեմ արած կանտակ, բայց մեկ master's-ը գնեմ գոր, բայց շատ լավ է, շատ ես օրինակ գավի հետ աշխատանքն շատ լավ է։ Շատ հետաքրքրական է, այո, եւ շատ գավ Հայաստան։ Իսկ նարինե հիմա որքան եմ պիտի ավարտես master։ Կալդարի արդեն կավարտեմ։ Կալդարի կավարտեմ։ Այս տարին վերջացի, կալդարի կմնա։ Լավ են տասախոսները, հմուտ տասախոսներ ունես վստահ եմ, չէ՞։ Շատ, այո։ Շատ լավ են տասախոսները, շատ լավ են եւ ես իրենց կսեմ մերսի, որ լուրջ իմ հետս չարչարվին, այսինքն, որովհետև ես առաջին 4 տարին չեմ արած sculpture, բայց այսինքն master's-ս գտնամսը միաժամանակ 4 տարվա գիտելիք պիտի plus master's-ի գիտելիք պիտի բայց մերսի որ իրենք հավերող են։ Շատ լավ երևույթ է, որ քեզի պես երդասարդ աղջիկ մը գիտես սպիրկեն գուկա եւ աս կորզը գնաս արվեստը գսորվի հիանալի բան է։ Օրինակները ուրկե գարնես, քիրքերեն գարնես, ընդհանրապես խաչքարերուն օրինակները, դիզայնները։ Հիմա միշտ կսեմ, որ խաչքարները իրար չեն նմանիր, բայց ես օրինակի համար քիրքեն չեմ նայ։ Հիմա օրինակ աս մեկ խաչքարս ավելի ինքը փուսական խաչքար է, ասին ավելի փույսեր են, սոդիկա բեք չունի քիրքի մեջ նայելուս, ինչ որ ցեր կծեց։ Բայց օրինակ քիրքերն կան, այսինքն հայկական նախշեր կան, ստանդարտ, որ օրինակ շատ կրնաս օգտվել, քիրքեր կան կրնաս օգտվել,
բայց միշտ արվեստը վերջավորության բանը որ նույնիսկ այդ ստանդարտը թուն ծևով մգնաս փոխես բայց անշուշտ այո բայց անշուշտ այդ հիմքը պիտի բահես չես կնարու խաչկարն չես կնարու հիմքը չի բահես իր ընդհանուր հիմա ես առաջինը ավելի բարձ սովորական մեր ստանդարտ ոճը հրացեմ միան որբեսի գիտնա եթե ինքնուրույն 0-ից ամեն ինչ կգնամ մնակցնել հիմա որ արդեն գրծա անել արդեն թյուրուների գտնամ քիչ ավելի այո քարագուսեն դուրս ելեմ այո գտնաս ալևս տուն ստեծակորձել ավելի նարինե ինչ գիտեմ դուֆի վրա գնես ուրիշ ինչ քարերու վրա գքանթագես միայն դուֆ միայն դուֆ հիմա գույմա միայն դուֆ նախ դուֆ որովհետեւ նախ հայկական քար է եւ շատ հարմար է բանին աշխատելու համար հիմա նայած դուֆ դուֆը փափուկ քար է հրափոխային քար է գան մեջերը որ քիչ մկարծեր են ինքը որովհետեւ որ հրափոխը դուրս ասեն թափի ամենադագի շերտը գլա կարմիր քարը կարմիր դուֆ քարը հետո արդեն կամած գելե սևը եւ արդեն սևեն վերջը որ գսկսի բազալտը ադրոմա սև քարեր կան որոնք հիմա շատ կարծեր են բայց նույնիսկ սևեր կան որ շատ փափուկ է ասեն ցերկովնես կփշրվի նայած քար լիկվիդարնեմ դուֆը գսեմ որովհետեւ ֆիդելիկ դառնեմ բայց մերսի որ իրեք ատկամա սև քարեր կան որոնք հիմա շատ կար այո շարունակենք ուրեմն դուֆի վրա հանկիստ կրնաս կանտագել դուֆի վրա կրնաս փորակել դուֆը այո դուֆը շատ թյուրին է աշխատելու համար եւ գսեմ որովհետեւ ինքը դարբեր քույներ ունի այսինքն մեկ քույնն ցանցրասար դարբեր շերտեր ունի այո շատ սիրուն է այո հիմնականը խաչքույն բարտակույն այո հիմա օրինակ նայած օրինակ բարտակույնը որ կա արտիկի քարն է դուֆ քարն է բայց ադոբրակ չեն գնա կանտագնա դիգ ավելի շինարարական բաներ կօգտագործեն ամեն մեկ մարզ ամեն մեկ շրջան ունի իր դուֆ քարը Գյումրին օրինակ համար սև դուֆն է Երևան սևը կարմիրը Գիհիշեմ 2019-ին դուֆ չեն Շուշի եղած ադենից միշտ եղած եմ ես Շուշի մեջ ընդհանրապես դուֆ չկա քրեթե բոլորը մարմար են ջեբլի դեկացած ես մարմար են ամփոփ ջերմագ է այո ես ջերմագի վրա հրած եմ մագնիտներ սարքեի ջերմագի վրա շատ անշի է շատ քեղեցիկ է շատ ինչ որ հոն այդ քարը կար եւ գիտես հատուկ քարերու թանկարանա կար Շուշի ինչ որ է չխոսենք հիմա այդ մասին ցավերը վերքերը չփանանք նարինե տուն Սիր որ գուսանից քանտագակորձություն նաև այնտեղը գարնես խաչքարի պատմություն անշուշտ Հայաստանի հայկական ջարդարաբեդության պատմություն այս բոլորը կանցնիկ թե միայն practical է աշխատի հիմա արդեն իշտե bachelor-ի մեջ աշակերտները կանցնին բայց ես որովհետեւ masters եմ արդեն ադի պետք է անցնեի բայց նորեն ասակ փախտս միշտ կփերը որ Տասախոս մունինք, ես իրեն չէի գիտեր ընկեր Մարկարյանը, ինքը բան է, ասանք հայկական նախշերու, սիմվոլներու մասին կբացատրել, սա դու ադախճիկը չես, սա որ խաչքարներուն հետ, ասեն հադուկ սերուն, սա սա լավ սա իմ տասերուս եգուրը սա լսեի կբացատրեմ։ Ու ադամգով սկսա սկիզբի երթա, բայց դու արդեն քանտագի տասերուս հետ չեր համապատասխանել, բայց օրինակ իր մեջ շատ բաներ սորված եմ, շատ։ Եվ ինքնա հիմա քիթ մը գրեգ սպասեմ որ անդամբեր որ հատ քիրքը գրե հրադարագվի ունենամ Գիտես շատ դակրական են արինե որովհետև հիմա ես Լոս Անջելես կապրեմ Լիբանանեն եմ եւ Հայաստանալ ապրած եմ շատ նկատած եմ որ Հայաստանի մեր տասախոսները մեր մասնակիցները մեծամասնությունը համեստ են եւ եթե տեսնեն աշակերտ ուսանողը այդ հատուկ սեր ունի իրենք իսկ կմոդենան իրենք կմոդենան չէ իրենց օգնությունը կառաջարկեն օժանդակությունը կառաջարկեն ասիկա շատ մեծ հատկություն են որ ունի մեր տասախոսը մեր վարպետները ես նույն փորձատուն եմ քրողներ ես քրականություն ուսանած եմ քրողներ տասախոսներուց հետ քալելով գերտային գայարան բասի գայարանը գիտես Սուշ կխմեն գապ կար եւ բոլորս ալ իրենց փերնեն ինգած գուզեինք լսել իրենք ինչ կխոսին իրենց փիլիսոփայությունը իրենց կյանքի հանդեպ մտածումները եւ խաղապարները ինչքան հաջելի բան է ասի վստահ եմ թողա շատ կողմ համաձայն եմ այս տասախոսներու
մոդեցում են։ Ճիշտ է։ Այո։ Ինչպես է Գյումրիի կյանքը։ Պատմի մեզ առօրյա կյանքը Գյումրիի։ Իմ առօրյաս կամ ընդհանուր առօրյան։ Հիմա իմ առօրյաս քու եւ ընդհանուր, այո, ժողովուրդը ընդհանրապես մեզ պատկերացում դուր Գյումրիի մասին, քանի որ հոնգաբրիս մեկ տարի է եւ շատ սադից քիչ մարաշ փամը է, մարդիկ երթան բդույթ ես սպոսաշրջիկ կլան, փամը չեն տեսներ, գուրախանան, բայց շփում չկա ժողովրդի հետ։ Թուն շփվեցար հոնգաբրիս, ընտանիքի հետ ապրեցար։ Հիմա մեկ տարի հոնգաբրիս քնում գնես, երթաս պանճարային գնես, բիլերդ կվճարես եւ այլն եւ այլն։ Ինչպես է այս բոլորը պատմեմ ես, ինչ տարբերություն Լիբանանի եւ Գյումրիի միջեւ կամ Բեյրութի եւ Գյումրիի միջեւ։ Հա, ես օրինակ Բեյրութի եւ Գյումրիի միջեւ կամ Բեյրութի եւ Երևանի միջեւ տարբերությունը կա։ Ես օրինակ ոչ ժողովրդին շատ ավելի հարազատ զգացի։ Համապատասխանած բանին Բեյրութին ոչ շատ ավելի հարազատ զգացի, նախ որովհետեւ մեր լեզուն շատ նման է։ Օրինակ մենք ասենք գխոսի, մենք ասենք խոսիմ գ։ Այո, շատ լավ։ Բաներ ունենք, որ շատ մոդ է։ Ես օրինակ ոչ շատ ավելի հասկանամ իրենց, քան Երևան։ Հիմա կհասկանամ, բայց այն ադեմ որ եկա, հոս օրինակ շատ համա մենք դասակ կսենք։ Այո։ Դժբախտաբար թրքական բարերը, որ մենք արդեն գործած էինք, հոս իրենք ալադում գործած են։ Օրինակ փամը գսեն, դուք ասեն, հա, չի ադի թուրքերեն եք, չէ, ես ակիդ եմ ապար։ Հոս օրինակ ավանդություն շատ կբային։ Շատ ավանդություն, օրինակ։ Չեմ օրենքներ կան, որ ցինակ դոնական դոներուն իրենք շատ ավելի ակտիվ կմասնակցին։ Բախտադած օրինակ Երևանի, հիմա չեմ դարբերությունը ինչի է, գնալ Երևան, չեմ գիտեր։ Երևանը հավանաբար քույնը գործընթացած է, որը մայրաքաղաք է, Գյումրին Գյումրին շատ ավելի մշակութային կենտրոն է առաջ քան թե Երևանը։ Բայց դժբախտաբար երկրաշարժները շատ բան փոխվեցավ եւ բայց թեր երբ որ Գյումրի երթաս գսկաս այդ արժեքները, չէ։ Այո։ Գսկաս այդ արժեքները շենքերու մեջ, քաղաքի մեջ։ Ես ադիշ կնահատեմ, որ նախ օրինակ ճարտարապետական մասը հոս Գյումրի պահպանած են։ Երևանի պես չէ, Երևանի մա ինչ ուզես կշինեն, բայց հոս երբ որ նույնիսկ ամենահին շենքը նայես մեջը գլեցվի, որ ասենք շատ անուշիկ է։ Գնախնդրեմ օրինակ այդ շենքի մեջ կամ այդ դան մեջ ապրեմ, քան թե օրինակ շքեր նոր նորագարույց ունի մեջ ապրեմ։ Հոս ադի շատ։ Իսկ ժողովուրդը ինչպես է։ Ժողովուրդը ես ընդհանրապես ինչ որ զգացած եմ, գրնալ ադի իմ տեսանկյունս է, բայց հա, ճիշտ է, ուրախ են, կատակասեր են, բանեն, բայց ան կսկաս, որ իրենց մեջը դժվարություն կա։ Նախ որովհետև արդեն ապրած են, երկրաշարժեն ետք, իրենց մեջ ադիգա միշտ մնացած է, այսինքն անգյումը կա իրենց մեջ, որ կա։ Բայց ես անգե կներվիմ, որովհետև մենք օրինակի համար Եթե օրինակ մենք Լիբանան ընկերներով հավաքվենք կամ նույնիսկ ընտանեկան հարևան մարևան կանք, միշտ ենք լավ բաներու մասին խոսենք, կխնդանք, կպատմենք, կհիշենք, բայց հոս ադիգա չէ, հոս երբ հավաքվենք, կսկաս արդեն նույնը գամած կերտա դեպի օրինակի համար չեմ գիտեր որ թվականը կամ որ շրջանը, որ իրենք նեղ ապրած են։ Ադոր համար քիչ մը գներվիմ, որովհետև պետք է քիչ մը ես կսեմ ցեզմե գախ, ասեմ դուք երբ որ ժպտակ, դուք երբ որ ուրախ ըլակ Ցելման կյանքը կփոխվի։ Կսեն այո, բայց նորեն ինքը օտոմատիկլի այդ նույն բանը գերտա։ Ցենգեր դարձել բազադրիլ այդ վիճակեն, այո։ Կորձերը քիչ ավելի լավացած էին վերջին շրջանին Գյումրիի մեջ։ Հիմա վերջին շրջանին հոս Գյումրիի մեջ, իմս կամ ընդհանուրը։ Ընդհանուրի մասին է, չէ։ Հա, ընդհանուր շարժ շատ կա։ Այսինքն ցանկամ գիրագի օրը վսմեկա թերաբարայի գոմիչն եմ, ասենք այնքան մարդ կար, որ գնալը Երևանի հրաբարակի մեջ այդքան մարդ չի կար։ Ինչ կսես։ Քալերու դեղ չի գա։ Ամեն շաբաթ գիրագի ուրբաթ մեծ բասերը հրաբարակը չեմ տեսնել, այնքան որ մարդ կա։ Շատ հիմա օրինակ շրջաններ են Գյումրի գուքան, ուրիշ շրջաններ են։ Հիմա օրինակ ես ինչ որ զգացել եմ, թե օրինակ Հայաստանի քաղաքացիներն են, որ ասենք տուրիստ ու կանգոր իբր Գյումրի մեջ։ Բայց ուր մնաց եթե նորմալ ճամփաները բացվի, Գյումրին հոսքե 2-3 տարի վերջ
լուրջ գսեմ Երևանեն լուրջ վերլավս։ Այո, գծա։ Արդեն նոր ծրագիրները սկսած են, նոր այգիներ պիտի սկսեն բանան, այսինքն ծրագիրը շատ մեծ է։ Օրինակ նորոգություններ շատ կնեն որ ճամփաները, այսինքն թյուրություն կտան, օրինակ մետրոն բանը տրենը շատ կոպն է, սկսած են Գյումրի վրա աշխատին, որ դա շատ լավ է։ Շատ լավ է, լավ ճիշտ տեղն է ուրեմն։ Այո։ Նարինե տասկուդաս լիփանանի երեխաներու հետ գաբերունից կամ ուսուցման հետ կապված դասընթացներ գնես։ Հadoop դասընթացներ չէ, բայց օրինակ եթե հրավիրեն Zoom-ով կամ օրինակ շատ եղած է դպրոցական երեխեքների հետ բան հրացենք, Zoom-ով հայդակիր հրացենք կամ օրինակ սկաուտներուն հետ, ադանգով արդեն միշտ կապ կա։ Բայց Hadoop դաս չի գա, որովհետև քիչ դժվար է։ Դժվար է։ Օնլայն բաղադրել։ Այո, բայց ես ինձ միշտ ասած եմ, որ քան անպայման մոդս հանդիպին, որովհետեւ ասենք, որովհետեւ խոսիլը ուրիշ է, բայց լման քարին վրա ուղագի զգալը լման ուրիշ է։ Եվ քանի տարի հետո գտեսնես ինքդ հմուտ ջարդարաբեդ, հմուտ խաչքարակորձուհի։ Քանի տարի կգարձես հետո։ Թե անverջ չունի որոշ թիվ։ Անverջ սորվելու բան կա։ Ես ինքս նորմալ գսկամ օրինակ շագերտյալ վարպետ եւ որ արդեն սկամ որ աշակերտ ունիմ եւ աշակերտովս վարդանամ այսինքն տուն երբ որ աշակերտ կսորվեցնես եւ սկաս որ աշակերտը շատ լավ է եւ իսկական ինքնադեր կհասնի այնատեն գսկամ որ ես օքեյ շատ լավ է շատ խաչքարակորձ վարպետներ կան Երևանի մեջ Գյումրի մեջ առհասարակայանի մեջ Շատ կան, բայց ես ինչ որ գիտեմ, այսինքն վարպետս ա գսել հաղթած առաջվա օրերուն, ինքը արդեն բավական նվազած է։ Բայց նորենալ շատ ես գա, շատ ես մեր հարևանն խաչքարակորձ է։ Եվ երդասարտներ կան, երդասարտ տղաներ շատ կան, ադի շատ լավ է, որ երդասարտությունը բանգն է։ Գշարունակի այս արվեստը։ Այո։ Զինգամ իր բաբային կորձը շարունակե կամ նույնիսկ իր հայրը եթե չսպաղվի, ինքը գերտա սորվի արհեստ է իվերջո։ Նարինե աս խաչքարի բաղությունը ինչ է, միան խաչքարերը պետք է թրվեին ժամանակին քերեզմաներու վրա։ Այս ադիգա չեմ բայց ինձ համար դասի հարցում է, գիտես, ինչու միան քերեզմաներու վրա գտվի խաչքարը։ Այո, խաչքարը քերեզմանակար չէ։ Ճիշտ է, քերեզմանակար չէ։ Հիմա հա, ճիշտ է որ կորզած են գտնեն իբր այսինքն քերեզմանակար չեմ ուզել իբր հույս, այսինքն իբր աշխատանքով բան, բայց ոչ մենակ, այսինքն նույնիսկ բادرազներու ժամանակ երբ որ հաղթանանք, այսինքն հաղթենք, օրինակ Արցախ ինչ կան գար խաչքար։ Այո։ Եվ արդեն խաչքարը որ նայես, արդեն կսկա, այսինքն սուրերով է, կամ լման նախշանակ մեկի, որ այսինքն կսե որ բادرազմի հաղթանակի խաչքար է։ Նույնիսկ այսինքն հա ես չեմ սեքսեն քերեզմանակարը որովհետեւ ասին եկեղեցին բادرուն վրա խաչքար գա եկեղեցին փագերու մեջ գա ասին քերեզմանի քար չէ ինքը այո ես արած ասին գտնեն քերեզմաններ վրա բայց հոգեվոր բաներու կօգտագործեն բայց ոչ միայն այդ քրուխ գործոցներ են այո նարինե նշանված ես քեզի գիշներավոր է եւ նշանածը գյումրեցի է այո ինչ հավասիկ նկարը հոստից կդրվի Ինչպես զանոթացար նշանածից Գյումրի մեջ թե Չէ, Երևան զանոթացած ենք, բայց ես որ Գյումրի հոստաս կուտայի, մենք նույն շենքի մեջ էինք, բայց ես օրինակ չէի տեսնել, բայց օրինակ կանանք անտարբեր կանցնենք, մարդ է վերջո պիտի տեսնես նույն շենքի մեջ է։ Այսուս։ Բայց հետո արդեն Երևան շատ ավելի մոդիկ ցանկ, ինքն էլ արդեն Երևան կաշխատեր, բայց հետո արդեն որոշեցինք, որ քան Գյումրի, որովհետև Գյումրին շատ ավելի ճիշտ տարբերակներ, նախ մշակութային առումով, եւ հետո արդեն իր ընտանիքը հոսե, եւ ադանգով արդեն տեղափոխվեցանք Գյումրի։ Եվ հիմա արդեն հոսենք։ Ինչ լավ գլա այդ ասպետեր նման երդասարտներ հաստատվին, ընտանիք կազմեն, շրջանին դուրս, Երևանին դուրս, որ զանգի այդ քաղաքները, մանավանդ Գյումրին։ Հիմա մեկ չէ որ միշտ ասին հա մենք միշտ կերտանք ու կանք որովհետև մեկ դեղ մնալն այլևս գոկնիս Գյումրին որովհետև շատ հանդարտ է օրինակ ես այդ հանդարտություն շատ կսիրեմ ոնց օրինակ հանդարտ է օրինակ մի քանի օր գնաս հետո արդեն
սկաց չէ, բան պետք է Բանը փոխեմ, պետք է գիշնենք անել։ Երևան, մեկ օր գիշնենք Երևան, կորձերնից Շոկի գիչնենք, շոկի գար կալգա, շալամոր։ կորձերնից գնենք մեկ օր, այսինքն մեկ Այո։ օր կմնանք Երևան, հետո գսենք հա չէ, փոխնեցանք Երևանեն, Այո։ երթանք Գյումրի, երթանք Գյումրի։ Մշակութային միջոցառումներ դեղի ունենան Գյումրիի մեջ բավական կլա վստահ եմ թատրոն, Գլա, գլան, այո, գլա, անպայման, այո, շատ գլան ոս։ շատ լավ։ Իսկ արվեստանոցը որ ունի մի անտունոս կաշխատիս թե ուրիշներ ալ հետդ կաշխատին։ Քու Չէ, մենակ արվեստանոց։ ես կաշխատիմ, այո։ Բայց օրինակ իմը մոդս արդեն սկսավ թե birthright-ին կամ որ կալ, ինձ կօգնե։ Օ, ինչ լավ։ Եվ շատ ուրախ եմ, որովհետև Այո։ շատ լավ է, այսինքն ցերկ եւ աշխատանքը որ դեսնես, ինքսս շատ մաքուր է։ Առաջին կորձը era, ասեն գեցա նայեցա ասի ով է ինքը ուրգե է, որ ասել լավ։ Ավստրալիային է։ Վաու, քանտակակորձ է։ Չէ, ինքը քանտակակորձ չէ, կյանքի մեջ կարծեմ քանտակի հետ կապ չունի, նույնիսկ նկարելու հետ կապ չունի, բայց ցերկ, այսինքն որովհետև նախ շատ համբերող է։ Ձեր որ աշխատի, չի խոսիր, գսել։ Պիտի խոսեցնես, որ խոսի։ Հասկացա։ Եվ ադի շատ լավ է, օրինակ ես կսիրեմ որ մեկ աշխատած են միան աշխատի։ Բայց ցերկը շատ իրական ասկորձը մեծ համբերություն ուզե, չէ, մեծ համբերություն եւ գեթոնացում, որ եթե դու աշխատես, բայց միտքդ ուրիշ տեղ է, գնաս սխալ բան մանես, շատ չարթես կամ քար։ Նարինե ինչ կսկաս որ ավարտես այդ քիչ մարաջ որ ցույց տվի դա քեղեցիկ ինչ կսկա։ Հա, ես աշխատանքի աշխատանքի նայ, եթե նայես չավարտվի, որովհետեւ միշտ նայ որ բամը գլա որ հա եթե մադաշտկեմ, միշտ գա կորձ վրան։ Բայց ամենասիրած մասը երբ որ նման կորձս վերջնական կգանքնեցնեմ եւ գնայիմ։ Հիմա դժբախտաբար չունի մատ երկաթի բաները, որ գրնամ քարը սանեմ շալգեմ, բայց ադա շուտով գտնեմ որ քարը այլևս ոտքի գնա եւ ոչ ասանք բարգատ։ Այո, իսկ քուվարբեդը երդասարդ էր, չէ՞, երդասարդ անցեր։ Այո։ Ինքը բադվերներով գներ եւ գծախեր իր կորձերը, չէ՞։ Հավանաբար Սպիրկեն ալբուկային գարնի։ Սպիրկահայությունը ընդհանրապես շատ կուզեն։ Այո։ Սպիրկեն շատ կուզեն։ Օդարներ գուքան հետաքրքրված են խաչքարերով օդարներ, օդարազգի ժողովուրդը կամ հյուրերը։ Օրինակ իմ մոդս շատ եղած է, որ օդարերգրացի մարդիկ, որ հայ չեն ընդհանրապես, եւ չեմ թե ինձ ուրգե գիտեն եւ օրինակ բադվեր կուտան։ Ադես շատ լավ է։ Շատ լավ է։ Այսինքն իրենք կալ հայկական մշակույթի հետ անուղղակիորեն կապ ունենան։ Այո, ես ալ կամ քեզի բադվեր բիդի դամ։ Ես ա բիդի կամարնեմ, ես մե։ Այո, բստի կամարնեմ։ Երբ որ կա անպայման եկեք։ Այո, շատ լավ։ Իսկ ինչ վերջին քանի հարցում ունիմ քեզի։ Ինչ խորհուրդ կամ խրատ գուդաս քստաններու մեջ քեզի վես երդասարտներուն, որոնք գաբված են Հայաստանին կամ գուզեն հայրենիքին կապվիլ, կամ նույնիսկ կապված չեն Հայաստանը իրենց համար վերացական խաղապար մնե, վերացական միտք մնե, ինչ խրատ գուդաս այդ երդասարտներուն, ինչ ըսելիք ունիս։ Հա, ես օրինակ շատ ես փոքրեի, այո, միշտ Հայաստան, բայց այսինքն գիտեի որ հա մամաս բաբաս Լիբանան են, ուրեմն ես Հայաստանի մեջ եմ, մեծած եմ Հայաստան, պիտի մնամ Լիբանան, պիտի մնամ Լիբանան։ Բայց հետո արդեն դարիք մգուկա որ չես գնալ, գսկաս խափամը գա կյանքիդ մեջ։ Այսինքն դու հայրենիքի հետ հերու ես եւ Լիբանան ուրիշ հողի վրա ես, օքեյ, չեմ գնացել որ Լիբանանը մեզի չէ, այսինքն մենք վերջոն դնած ենք, օգտված ենք ամեն ինչից, բայց վերջավորչան փամը գա որ քաշը քեզի հոս։ Եվ այսինքն դժվարությունները շատ են, միշտ համարցակ եղեք։ Ես եթե միշտ մտածեի որ հա լավ ծնողքս չի ծկեր, ես դեռ Լիբանան կմնայի, ընտանիքս Լիբանան կմնար եւ քույրիկս Լիբանան կմնար, այսինքն ամենքս Լիբանան կմնայինք։ Ուրեմն ես երբ որ եկա հոս արդեն նպատակս ադեր որ ընտանիքիս համոզեի քային Լիբանան, ասեն ոչ չենք կար Հայաստան։ Հետո արդեն բաբաս կամաց համոզվեցավ, արդեն հազիվ սկսավ իր կորձերը թասավորել, արդեն եղավ այդ պայթումը, եղավ այդ էկոնոմիկ կրիզը եւ արդեն ոդկերին այդ բան եղավ։ Ես հազիվ ուրախացած էի, բայց հիմա արդեն
ամեն չետանա մեկ դասավորեցա, որ այդքան սենս ագուզեմ երդասարտներ ոնցեմ, որ դուք ծեր սրդի բանին նայեցեք, հա, ճիշտ է, ծնողքի մտի գրեք, խորհուրդները բաներեք, բայց եթե գրնակ դուք կաք եւ հետո ծեր ծնողքը բերեք, ադի շատ լավ մեծ բան է։ Ես քիչ մը խալ գսկայի օրինակ խոսքայի, բայց ընտանիքս խոնը լար, որովհետեւ քիչ մը շատ դիպար է։ Մենք ուղղակի ժամ է։ Հա, օրինակ օրինակ Գյումրիեն Երևան 2 ժամ է, բայց օրինակ Երևանն Լիբանան շատ ավելի արագ կաստի։ Լալակ կաստես, գիտեմ։ Օրինակ մենք շատ հեռու ենք, մենք միշտ Հա, դուք շատ հեռու եք։ Շատ հեռու ենք։ Ամեն տարի մեծ դժվարությամբ կհասնենք Հայաստան, բայց բանտի հիմա գիտես աշխարհը բստիկցած է, ամեն դեր գնա հասնել, սոցիալ Բայց ատեն առօրյա որ բարեկամներ կամ ընտանիքիդ հետ չես, քիչ մատի շատ դժվար է։ Նոր բարեկամներ կստեղծես։ Ես շատ չեմ սեր շրջանագստում, այսին շատ հատ մարդամոդը չեմ, այս եթե մեկը մոդեցավ ուզեց բանն է, կխոսեմ եթե չեմ խոսում։ Այո։ Միշտ կսիրեմ քիչ լա շրջանագս, բայց լավը լա, չեմ սեր շատ։ Որակով լա, այո։ Գիտես ճիշտ է, Լիբանանը մեզի շատ բան դված է, բայց հայրենիք չէ։ Հայրենիքը Հայաստան։ Վստահ։ Այո։ Ճիշտ է։ Ես ալ դարիներ չեմ կացած, երբ որ եկա քաղտեցի Ամերիկա, դարիներ չի կացի Լիբանան, բայց վերջը սեր ասան գարոտ մսկացի 10-15 տարի հետո կացի։ Բայց կացի դեսա, եւ որ բայթում եղավ շատ աստվեցա մանավանդ մեր շրջանը մեկ Միխայել Գաբրեին շատ աստվեցա։ Բայց ինչ որ եղավ Հայաստանի մեջ կամ ինչ որ Հայաստանով գաբրինք մեկ խոսքով։ Հայաստանով գաբրինք։ Հերու մոտ չեմ գիտեր, բայց Հայաստանով գաբրինք եւ վերջին հարցում մնալ ունիմ քեզի։ Թունալ դալիք ունիս գյումրեցիներուն, հայաստանցիներուն։ Թուն քուգենցաղովդ, այո, քուփնավությամբ, քուգենցաղովդ, թունալ շատ սորվեցնելիք ունիս, թունալ գսորվիս, իրենք ալ գսորվին քեզ մեզ, անոր համար շատ ուրախ է, որ սփիրկահայմը Գյումրի գաբրի, Երանի շատ հաջող տեսնենք ասի, Երանի մենք կարենանք ապրիլ եւ այսպես մեր ժողովուրդը խառնվի իրարու սփիրկը հայրենիքը եւ նորեն մաքուր զդարույն հայը մեջտեղի կա։ Այո, ամեն մեկս իր փորձառությունները միսին պատմել։ Շատ շնորհակալ եմ Նարինե։ Ձեզ եմ շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ։ Այո, շատ ուրախ եմ։ Երտան բաբայից թիմավորեմ։ Ինա բաբային թիմավորեմ, բարևեդե եւ քեզի ամենայն հաջողություն, որ Գյումրիկան կհանցիվենք։ Անպայման կսպասեմ, անպայման։ Կսպասեմ։ Ցդեսություն։ Շատ հաջողություն։ Հաջողություն։ Ցդեսություն սիրելի բարեկամներ, կհանցիվենք երկու շաբաթ։ Ցդեսություն։